Բիսեդկա։ Եկեք հավաքվեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լայքերը սկսեք, հենց նոր մտա։ Ոնց որ խոստացել էի, էֆիր Երևան քաղաքից։ Եկեք արագ ձեր լայքերով поддержка անենք, որպեսզի էֆիրս մտնի ռեկ։ Բարև, Կարինե ջան, привет, привет, user Сю, приветики, всем приветики. Սպասեք, երեխեք։ Մարդկանց մոտիկից էլի որ չնկարենք։ Привет, привет. Beautiful girls. Տեղից հրապարակի պուլպուլակից ջուր խմես։ Հա, անպայման, համ հրապարակի, համ ստեղ Հյուսիսայինի։ Девушка, здравствуйте. Можно вопрос? Да. Вы блогер? Ну, пытаюсь. Чем вы занимаетесь? Я тоже блогерством занимаюсь. Здравствуйте, я в эфире, я в ТикТоке. Вы в ТикТоке? Да. А давайте потом подпишемся. Давайте. Ребят, всем привет. Привет. А, смотри, тебя как зовут? Оля. Меня Андрей. Բայց ես հայ եմ։ Ես էլ եմ հայ։ А, окей. Բա ռուսերեն խոսում։ У меня русскоязычная А, русский хорошо. Аудитория. Нет, а, հայերեն, սա հայերեն։ У меня А, у вас русскоязычный, ну хорошо. Ребят, короче, смотри, сколько у тебя подписчиков? 33 тысячи. У меня 46 тысяч 2 дня назад блокнули. Ага. Навсегда. Будь осторожна. Смотри, я официант. Да. Ты встречалась бы с официантом? Давайте мы не будем личные Нет, стоп, темы. стоп, стоп. Да. Мне, вот контент в этом заключается. Нет, у меня другой контент, до свидания. Ой, Нет. Спасибо. Այ քեզ բարի։ Սպասեք։ Ես էլ ասի ինչ որ հետաքրքիր հարցազրույց ա լինելու։ Ես իմ ինչ խելացի բաներ ա հարցնելու։ Ասում եմ ընկերություն կանել մատուցողի հետ։ Այ քեզ։ Ես էլ ուրախացա, ասի մի շաուրմա մի բան հյուրասիրի, այնտեղ այդ բանով ֆարտուկով դուրս եկավ խոհարարը, ասի ջան, բան, իքի-բիր կպավ։ Չէ, մի չէ, դու ընկերություն կանես մատուցողի հետ։ Тоже мне, գժին посмотрите, երեխեք լայքեք։ Ասի զանգեմ տնամ, էս ուր ես։ Այո։ Էս ուր ես։ Հյուսիսային, սպասում եմ Գոնչուկը գա։ Հա, հա, այս դզվածներով հելել են լավ։ Ալի, իջի, իջի քաղաք, հերիք ա, էս դիվանը քշես։ Իջի, Լավ, դե, իջի, դե, սա դիվան էլ անենք։ Երևան մլը, կայնի, դա տերամ գործ ունեմ, շուտ պրծնեմ, կիշտեմ էդ կողմ։ Դուք նստեք, Давай։ նստեք, հաց կերեք, բան արեք, հենց հաշիվը փակեք, ինձ զանգեք գամ։ Լավ, դե։ Դա ամեկ լիգա, ամեկ լիգա։ Ա, գնաս, Բանը, լավ։ Հայաստանի top 14-ն ա։ Արի լավ, արի մի հատ կրեմ գնաս։ Դու ինձ կրես։ Արի, արի, արի մի հատ կրեմ գնաս։ Մի հատ խաղ, ես պիտի էֆիրս անեմ, մի հատ խաղ։ Նայ։ Բայց կայն ես սա բան անեմ։ Սպասեք։ Ելնեմ վեշերս վեգալեմ, տենամ էդ կողմերը ինչ կա գամ։ Ժողովուրդ, բոլորին պրիվետ, պրիվետ, մենք հենց նոր ենք մտել, խնդրում եմ, Այ հենց նոր պետքա կրենք։ Սպասեք, մի հատ նստենք, ես խաղը նորմալ խաղամ, նոր քայլեմ, Այս խաղը պետքա նորմալ խաղամ, հա։ էկրանով սիրուն չի։ Գևին կրենք, հանգիստ գնանք, անցնենք առաջ, մեր էքսկուրսիան շարունակենք։ Հաստատ ադամ եմ, մալադեց։ Էս ինչ լավ ա, մամա ջան։ Շատ լավ է։ Բիսեդկա ոնց եք։ Այ, բացվել ա խաղը։ Այն տանդ է։ Ախպեր, դու ես եկել։ Եկել Եկել ենք, բա կրենք էտանք, այ քեզ բան։ Դու գիտես, հենց քեզից անջտվանք, հենց քեզից անջտվանք ինչ խաղեր եմ կրել։ Ոնց որ թարս ըլներ։ Ստից խոսում ա, չէ՞։ Ո՞ր եմ ասում, քեզից հենց անջտվա գիտես ինչ խաղեր եմ կրել։ Снайп, ребята, շուտ արեք, շուտ, պրծնենք, տան, չոտ, տապ, 1-0 կրենք, գնանք մեր էքսկուրսիան, գնում ենք պուլպուլակից ջուր խմենք, տենց։ Բա մի ժամա բարևում եմ այդ detention-ից։ Այդ մի սկսի, հա, դուր detention ուր։ Գնում ենք պուլպուլակից։ Ժողովուրդ ջան, գնում ենք Եգիպտոս 8, 6, 5, 10 հոգով։ Ահ, մի հատ վարդ։ Այնքան թույլ ես, որ даже испытание-ն մի հատ վարդ էր, է տալիս։ Մեզ մի հատ վարդ է հարկավոր։ Приветики, Арди, приветики, дорогой. Լուիս ջան, մերսի շատ։ Շնորհակալություն, շատ զգացված ենք։ 6 հոգի ակտիվ լայք եք, ակտիվ լայք եք, խափումա կրվում էր Սյունեին։ Այ իհարկե, այդպես խաղեր էր այդ։ Ա, կրվում։ Երեխեք, թիմային սրտիկները դրեք, որ էֆիրս լավ ռեկ ընկնի, սաղ մեծ կամպանիով գնանք ման գալու։ Планы сегодня гулять. Сейчас Гончук придет, будем гулять. Գուլկին շատ լավ է երեխեք։ Գուլկին ամենալավն է։ Снайп, снайп, снайп. Планы сегодня гулять. Շատ լավ է։ Քեզ ոնց են вообще պահում ամեկ լիգայում, ես զարմանում եմ։ Ասենք դու նայում ես խաղում։ Гончук это девочка, это она тоже наш блогер в Ереване. Вот. Այստեղ հյուսիսային պողոտա։ Աբա շոկ չի, Օլյա։ Շոկ է։ Արևը չի խփում հիմա։ Արի ոնց որ привидение լինես, մի քիչ բան, մաշկը թող արև Ախպեր, տենա։ ես իրիկուններն եմ իշտում, բայց։ Ա, դրա համար ես սպիտակ։ Է, ժամերին ախպեր իշտես բան։ Բարև, Տիկո ջան, բարև։ Լավ, հեսա սպասի, մի հատ տեղ ունեմ մտնելու, մտնեմ պրծնեմ։ Վար, դուք նստեք, բան, սեղանը լիքը ուտելիք զակազ տվեք, հաշիվը փակեք, հենց հաշիվը փակած լինեք, ինձի խաբար արեք, որ գամ։ Դու պրոբլեմ չունես։ Արի քեզ էլ կերակրենք, արի։ Всё։ Այ, այդպես, այ, Ա, ուրախացավ, նայ, ժպիտը եկավ դեմքին, Молодец։ всё, ասում, всё։ Молодец։ Կարաք խորովածը 5 բաժին վեկալեք, դուք երկու բաժին ուտեք, 3 բաժինը թող մնա։ LA to San Diego։ Ну, привет։ Շուտ կրենք գնանք, էլի։ Եկավ տուպա։ Կապել ա։ Հաշիվը փակենք, նոր կերեք, ոնց ասում։ Ասենք կապն էլ ա կպե։ Արդեն սևացել է էկրանը, վայ, երեխեք, այս շոկին ոնց պիտի էֆիր անեմ։ Всё, iPhone-ս մեռավ։ Ոնցի կա պետք է առնել, կամեն, Օլյա, հեսա բան առնել, շոքերից վենտիլյատորներ կա, հետևը կպցնում ես։ Կարաս ինձ մի հատ նվեր տաս։ Դե AliExpress-ից եմ տեսել, դստե փողոցները տեղ կառնեմ, բայց չկա։ Զակաստրիչը 1-2 դոլար չի եղածը։ Հա, բայց ես շատ գիտեմ, կնայեմ կասեմ։ Սենց վենտիլյատոր է, Հա, նոր առաջարկում են, հիմա всё AliExpress է, բայց չկա, Չինաստանից դաստակի։ Ախպեր, տեսել եմ, ես չեմ ունեցել։ Մի հատ էլ քեզ է Մոտորոլա պետք է ինձ հաստատ։ Starbucks ես օլ, չէ ջիգար, Երևան եմ, ինչ Starbucks։ Հեսա կուտենք ես ինձ, այո, ինձ ուտեն, երեխեք։ Լավ էլի, եկել եք ում ինչ եք ասում։ Լավ եմ Տիկո ջան, դուք ոնց եք։ Всё, 20 վայրկյան չենք խնայում, վերջում սնայպ։ Այդ A1 լիգային նա կազատ ենք անում, գնում ենք առաջ։ Երևան եմ, 26 level, Երևան եմ ջիգար։ Ջանա Սերգոս։ Հետ չեմ գալու։ Կայնես մեկի կոկորդինոլ, 100%։ Սպասեք քանի, ա, всё, գրեցինք, давайте, մենք գնացինք։ Գնացինք, քեզ լավ օր եք վախտում, Պապով, давай։ Բանկաներ։ Давай, ջիգար։ Давайте։ Սպասեք, քանի նստած ես, Լուկաս ցույց տամ։ Սպասեք, զիպիլիցիա կա։ Չէ, հեռախոսը մի րոպեում։ Всё։ Գնացինք, բայց երևի մի քիչ հովտեղ, որովհետև երեխեք, հիմա կոմենտները կարող է չկարդամ, որովհետև շատ մուգ է էկրանը, բան չեմ տենում։ Ռաֆնա օլ։ Բա դու ասեցիր չեմ կարա անունը տամ, տնաշեն։ Էն օրը չասեցիր, չասես անունս։ Գնա Պաուլաների տեղը։ Հա, Պաուլան լսել եմ, ինչ-որ կաֆե է, չէ՞։ Հա, մադմազել, երկար է մնալու մինչև աշուն։ Ամառը ստեղ եմ մի խոսքով։ Այս գզալ Երևանը թողած։ Գնամ Ամերիկա ինչ անեմ ժող։ Դուք մոռանում եք, ես 13 տարի Ամերիկայում եմ ապրում։ Հիմա ինձ տեղ ավելի հետաքրքիր է։ Ասում մոռացել էի։ Չէ, ես էլ որ ոչ մի կաֆե բան չեմ մտնելու, Գոնչուկին եմ սպասում մեր։ Ինքը գա։ Մի հատ հանդիպենք, հասկանանք ինչ ենք ուզում անենք։ Ուի, ես ինչ շոգ ա, ոյ, մամա ջան։ Ոյ, боже мой։ Երեխեք, ես ձեզ չեմ տենում։ Давайте դուք լայքերեք, ես ձեզ ցույց կտամ հյուսիսային։ Խնդրում եմ լայքերը կատաղած պահեք։ Մեկ էլ թիմային սրտիկներ այստեղ վերևը կա թիմային սրտիկներ։ Սպասեք, ես մտնում եմ հովտեղ։ Ֆու, այստեղ ով քայլենք։ Օլյա, կուզես, քեզ շատ ուժեղ պատիվ տամ ամսի 13-ին։ Չէ, շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն։ Ուրիշին պատիվ տվեք, ես լավ եմ։ Այտենց քայլելուց ռևերը գցի։ Наверное, будем вместе делать эфир. Не знаю, как она захочет, как у нее будет настроение. Հենա պուլպուլակները մի հատ ջուր խմենք։ Շատ շոգ է։ Շոգ է, շոգ է, շոգ է։ Շոգ է, շոգ է, շոգ է։ Դուք ոնց եք, ձեր տրամադրությունը ոնց է։ 117 հոգի, ուժեղ լայք, թիմային սրտիկները խնդրում եմ, ով չի դրել, դրեք։ Էֆիրս տարածվի։ Եթե էլի ունեք սփյուռքահայ ընկերներ, հարևաններ, ով որ կուզենա Երևանը տեսնի լույսով, էֆիրս поделиться արեք։ Ասեք։ Երեխեք, էսի ջուր չի, էսի կյանք է։ Ой, դա զաց։ Տիկո ջան, ես հիմա հետևում եմ 444 հոգի, իմ հաջողակ թիվն է, հələ որ թազա պատպիսկաներ չեմ անում, որ այդ թիվը պահպանվի։ Мария, приветики, дорогая, приветики. Ой, շոգ ա, չէ։ Всё, այսքան բան, գնամ տուն, էլի։ Գնամ տուն։ Բոյով աղջիկա, որ կոզի տանեմ լավ տեղ 13-ին։ Ժողովուրդ, քեռի ջանը տեղ ա հրավիրում։ Բայց տենց չի, անծանոթ աղջիկ գոնե մեկին հավանի, գոնե մեկով հետաքրքրվի, ով ա, ինչ ա, սիմպաթիա ունենաս, բան, տենց պրոստը հա, լյուբոյին տանես պատիվ տաս, տղաներ, լավ էլի։ Սենց չի ձևը։ Երեխեք, խնդրում եմ, չաթը պահեք մաքուր, որովհետև մեկը ես հիմա չեմ նկատի, որ վատ բան գրեք, բայց չաթում լիքը կանայք կան, աղջիկներ, մեր հայուհիներ, давайте պահենք, հա, ձեզ շատ եմ խնդրում։ Օլյա ջան, բան ունեմ ձեզ հետ զրուցելու, չեմ ուզում ստեղ զրուցեմ։ Տիկո ջան, ես ձեզ հետ չունեմ բան զրուցելու։ Մենք անծանոթ մարդիկ ենք։ Չաթով գրեք, եթե չաթով գրելու չի, ուրեմն առավել ևս պետք չի։ Բարև ձեզ, Ռաֆայել ջան։ Так։ Օ, ես լսել եմ, որ այս Արմանիում ազատ մարդ կա շորեր։ Ստեղ ա, թե չէ։ Կամերայով օքեյ է, որ մտնեմ, չեն ասի։ Սպասեք, ժող, քանի հովտեղ են գտել, ուզում եմ մտել նստեմ։ Հովտեղ սաղ սկամեյկաները զբաղված, հա։ Դրա համար իմպրովիզ ենք անելու։ Նստելու ենք այստեղ, այսենց։ Ահա։ Օլյա, դու ինձ չես հիշում, քեռի ջան։ Ես ստեղ եմ, Օլյա, օքեյ, արևես։ Բլեստ ես չգիտեմ, բայց ինձ ասեց Տոլի Էմպորիո Արմանի, Տոլի էս խանութներից մեկում ազատ մարդ կա։ Չեմ հիշում որտեղ, բայց միացա թիմին, մերսի շատ։ Քեռի ջան, դուք ոնց որ էլի եկել եք մեր էֆիր, տենց լավ չեմ հիշում, որովհետև նկար, սպասեք տնամ, չի, անծանոթ ա։ Քեռի ջան, բայց մենք друзья ենք, երևի անունն եք փոխել։ Макс, ну привет, ну привет։ Դե ասեք, որտեղ կա ազատ մարդ հյուսիսայինի վրա։ Ինձ մենք ասել են հյուսիսայինի վրա կա, պրոստը չեմ հիշում որ խանութի մեջ է։ Բարև ձեզ, հայելի, հարգելի ժողովուրդ, բարև ձեզ, հայեր միացեք, բարև ձեզ։ Օլա, ես ընտեղանամ, որ նվեր ունեի քեզ։ Քեռի ջան, կներես, շուտվանից չես եկել։ Ռոզիում, Ռոզին ստեղ, հա։ Ես հիմա Նյու Յորքերի մոտ եմ։ Նյու Յորքեր, Տաշիր պիցցա, էս կողմերն եմ ստեղ, հա։ Նայեք որտեղ եմ, ցույց տամ։ Եթե ստեղից կարակ ասեք, հեսա, ստեղ եմ։ Էն այնտեղ Նյու Յորքերն է։ Я не могу всё откладывать, не хочу. Надо, куплю, нет, значит не надо. Три куска на четыре человека, на три взрослых человека. С чем? Այնա հյուրանոցն է։ Հավա այդքան փողոց տալը բերիշնենք մալացիա ժանա վերցն։ Չէ, blessed, ես տենց չսովորեցի ֆեյքեր հագնեմ, նեղվում եմ։ Ես ավելի լավ Fashion Nova-ից 20 դոլարանոց մայկա հագնեմ, կամ ասենք Dior, բայց подделка։ Չեմ կարող, նեղվում։ Իմաստը ո՞րն է։ Իմաստը ո՞րն է, որ զռում է подделка, հա։ Դրա համար ես երբ որ ունեմ հնարավորություն, ես բրենդեր եմ առնում։ Երբ որ հնարավորություն չունեմ, ավելի լավ է սովորական մայք առնեմ։ Օլյա դասատուս է։ Վայ։ Ոնց դասատու էր։ Այն բանը կապույտ շալվարով, սպիտակ մայկայով, լավ չնկարեմ։ Չէ, bless, չէ, ֆեյքեր չեմ սիրում, մեռնեմ ջանին։ Շատ շոգ է, բայց սպասեք մտածեմ ինչ անեմ։ Սենց չեղավ։ Սենց вообще չեղավ։ Так, սպասեք։ Օլյա ջան, մի քիչ վերև քայլես ու ձախ թեքվես Արմանի մեջ է։ Ես էլ եմ լսել Արմանի, բայց Արմանի, էսա Emporio Armani մեջ, հեսա, էս Արմանի մեջ, հա։ Յանձել կգնաս ուժեղ տեղը։ Սպասեք տնամ, եթե դեմ չեն, որ ես կամերայով մտնեմ, մի հատ մտնենք։ Սպասեք տնամ։ Բարև ձեզ։ Ազատ մարդը ձեր մոտ է։ Ներքև մերսի։ Գտանք։ Հա, որ ռուսերեն էր խոսում, ռուսովի դասախոս։ Ես էլ եմ Բրյուսով, բայց իմ վաղվա ռուսովի դասախոս չէր։ Ուй, սպասեք։ Ես էլ եմ Բրյուսով, բայց իմ վաղվա ռուսովի դասախոս չէր։ Ուй, սպասեք։ Ահա։ Սպասեք, ձեզ ցույց տամ։ Շտատիվս։ Так, էս ազատ մարդը։ Так, ինձ պետք է։ Ուզում եմ շորտիկ ու մայկա իրանցից։ Ու գլխարկներ կան։ Բարև ձեզ։ Այս գլխարկը կարելի է փորձել։ Սպասեք։ Մերսի։ Իսկ կեպկաներ կան։ Այնտեղ հա, շատ լավ։ Երեխեք, էսի սիրում ենք, թե չասեք։ Սենց բան ցույց տամ։ Վատը չի ոնց որ, չէ՞։ Սպասեք, կեպկանին նայենք։ Օրինակ, սա շորտիկ, սա շորտ, պրոստը որ սպիտակ լիներ։ Կտորը ինչ գույն է։ Տեսականին շատ քիչ է, ես ձեզ ասեմ։ Հա, շորտ մայկա եմ ուզում, բայց շորտերը մենակ սև կա։ Սև, այս կան, ա, այս էլ կա, բայց այս գույնը իմը չի, է։ Սենց գույն կա։ Կներեք, այս շորտերից կարող ա սպիտակները ունենա։ Իսկ вообще չի եղել, թե վերջացել է։ Չի, հասկացա, մերսի։ Ասում եմ, օլ երկու չեմոդան ավելացրու, նոր չէ, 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 երեխեք, ես տենց գժավարի շոպինգներ չունեմ, պրոստը ազատ մարդ շուտվանից էի ուզում, շորտիկ ու մայկա։ Իսկ միգուցե շորտը վերցնենք սև, մայկան էլ սպիտակ։ Ֆորտե, привет, привет։ Թանկ խանութ է, չգիտեմ, գները հələ չեմ նայել։ Շորտերը 65,000 է։ 65,000 է, ինչքան է։ Դրամ տենց էլ չհասկացա։ Ա, 100 քանի դոլար, չէ, համարյա 200, 160, 170 դոլար։ Սպասեք, սպիտակ մայքիկից ուզում եմ մի բան, որ իսկ որ մեջքի վրա ծիրաններ բան, այդ կոլեկցիայից չունեք, վերջացել է։ Ինչ էլ շուտ է վերջանում, սա նրանց բաները վերջացել են։ Լավ, գնացին ջախ։ Դուք էֆիրս լայքեք, խնդրում եմ, արդեն 22 րոպե էֆիրի մեջ եմ, շատ շնորհակալություն։ Արդեն 22 րոպե էֆիրի մեջ ենք, 15,000 լայք, սենց չի, մենք սենց սուպեր լայք չենք ընկնի։ Գնացինք նորից ջուր խմելու, ես սով ես դառնում եմ։ Ույ, ես մոռացել եմ, որ Երևանը շոգ է, բեզբոժնի շոգ է։ Խնդրեմ։ Գնանք մի հատ էլ ջուր խմենք, ոչինչ, հեսա մեր գեղեցկուհին գա։ Մենք կգնանք հովտեղ կնստենք։ Ասում եմ չի կարդում։ Գրեք, ժողովուրդ, այդ բան, քայլում ենք, բան են գալիս։ Գնացեք շինարարներ։ Էդ ի՞նչ ա, Նինա ջան, շինարարներ ի՞նչ ա։ Բայց գիտեք, որ հով տեղով քայլում եմ, ոնց որ թե օքեյ ա։ Շատ վատ չի։ Հեսա ջուրիկներ խմենք։ Երեխեք, նայեք, ես ինչ որ տենց հատուկ տեղեր քշեմ, այնքան որ շորառեմ, չէ, նայեք, ձեռի հետ որ քայլում ենք, եթե ստեղ մի բան լիներ հիմա, կվերցնեի, բայց որ հատուկ դրա համար քշեմ, ինչ որ տեղ հասնեմ, չէ։ Նենց չի որ ես հագնելու բան չունեմ, պարտադիր պիտի առնեմ, դե ավելի լավ ա գրպանից համար, ահա։ Ուրեմն պետք չէր։ Վայ, մամա ջան։ Բայց նայեք ինչ սիրուն ա շենքերը, գույները։ Я скоро буду рядом с тобой. Ջանա։ Նին, իսկ ձեր ասած տեղը էլի օրիգինալ ա, թե լավ подделка ա։ Եթե օրիգինալ ա, ոնց կարա մի տեղ մի գինը լինի, մի տեղ ուրիշ գին լինի, դες չի լինում, չէ՞։ Օլյա ջան, որ հետ գնալ ես, այդ հագիտ լուկը կտաս ինձ։ Լավն ա, չէ՞, երեխեք։ Ես սեն շոքերին տենց սիրում եմ ազատ շորեր հագնեմ։ Լենբոլ, այսենց։ Մադմազելս, իմ բանը փակ ա, իմ լիֆտը չի բացվում, չաթում գրեք։ Սախ որտեղ սկամեյկը զբաղված է։ Օ, նայեք, ինչի կողքով էս անցնենք։ Նայեք, հիշում եք, որ տենում եք, որ այնտեղ բան է, ջուր են սենց մանր ֆոնտանչիկներ են անում, որ ով որ կողքով անցնի։ Նայեք ինչ ենք անում։ Բայց գիտեմ, որ օրիգինալ է։ Ты в Испании? Վայ, անջատվեց, հենց հասած տեղ անջատվեց։ Ուր են միացրեք այս ֆոնտանչիկները։ Հենց եկա հասած տեղ անջատվեց։ Լավ, սպասեք։ Ժող, հիմա կոմենտները չեմ կարա կարդամ, սա հեռախոսը մքացել է արևից։ Ոչ մի բան չի երևում։ Ոչ ինձ եմ տենում, ոչ էլ կոմենտները։ Հեսա մի հատ տեղ նստենք։ Նայեք, սաղ արևի կողմի սկամեյկաները ազատ, ա? Սաղ։ Այս կնդե հով տեղեր, սաղ մարդիկ նստած են։ Подождите, հեսա մենք մի բան կգտնենք։ Ты в Испании, да? Это գրած։ Ты в Испании? Нет, я в Армении, я в Ереване։ Երեխեք, լայքեք։ Տապ, տապ, տապ։ Ահա, ոնց որ թե հով տեղ են գտնում։ Ոնց որ թե... Չէ, նստեցին։ Չի բերում մեր վախտը, սպասեք։ Вот. Տան, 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 տան։ Ահա, այ հիմա չաթը տենում եմ ժող։ Հիմա սպասենք։ Ահա, սկամեյկա ազատվեց։ Ջան։ Всё, նստեցին։ Ահա։ Всё։ Հով տեղ են կպցրել։ Հեսա սաղի կոմենտները կկարդամ, կշփվենք, սպասեք։ Подождите, пожалуйста. Այս սումկեները շատ ձիգ եմ արել։ Ահա։ Ինչ ցուցնենք։ Այս կողմից։ Չէ, այն կողմից ավելի լավ է։ Երեխեք, սպասեք, քաշքշուկ եմ բռնել։ Համ շոգ ա։ Ահա, всё։ Ֆու, գոնչուկի չէ, հələ գոնչուկի հետ չեմ, սպասում եմ ինքը գա։ Լայքերը давайте, կտ, կտ, կտ։ Շորտ, շորը շատ սիրուն ա, օրիգինալ է։ Հայ, երեխեք ջան, ասում եմ, ես ֆեյքեր չեմ հագնում։ Ես ունեմ բրենդային ընդամենը մի քանի կտոր, որտեվ ես պրոստը հրաժարվում եմ առնեմ подделки, որտեվ իմաստը չեմ հասկանում։ Ես ավելի լավ ա պրոստը առնեմ 20 դոլարանոց կամ Zara, կամ Fashion Nova-ից մայկա։ Ֆու։ Է, եկավ պատուհանից տակ նստավ։ Սուրեն ջան, ձեռով արա։ Բարի ձեզ, Անայ ջան, չէ, գոնչուկը ճամփին ա, հեսա կգա։ Или подождите. Ֆու, դուք ոնց եք, ինչով եք զբաղված, ինչ եք անում։ Մակիաժս հալվում ա։ Այ դրա համար չէի ուզում շատ քսվեի, ու լավ ա չքսվեցի։ Թարթիչներ չդրեցի, թենի մինի, ոչ մի բան առանձնապես չեմ արել, որտեվ գիտեի, էս այս վիճակն ա լինելու։ Ժող, շատ, շատ շոգ ա, ֆիքսատոր փչի, յուզր ոչ մի բան չի օգնում, սաղ փչացա։ Գոնչուկը եղունգներն էր սարքում, հա։ Սպասեք, տնենք, քանի աստիճան ա։ Ասում ա 23, սուտ, ինչ 23, մի 28 մեջն ա։ Крашусь, собираюсь и смотрю твой эфир. Ты моя хорошая. Ստեղ էլ է ահավոր շոգ։ Յոթեր, դուք որտեղ եք? Ամերիկա չէ, Ամերիկան հիմա գիշեր ա։ Որտեղ եք, որ ասում եք ստեղ էլ ա շոգ։ Օլյա ջան, բացառություն չեք անում, ինչ առումով, Ռուսաստան։ Սուրեն, մերսի շատ։ Հա, ժամը ցույց ա տալիս 24, սուտ։ Սուտ ա խոսում։ Սպասեք, ցույց տամ։ Մեր մոտ 31 այմավ, այ մամա ջան։ Ողջույն Հունաստանից, սիրուն հայ Սարա Սավաննա ջան։ Ողջույն, ողջույն։ Երեխեք, նայեք, այնտեղ վերևը ինչ որ կոսմետիկայի, ա, բուրմունքն ա։ Հենա բուրմունք, վերևը ինչ որ կոսմետիկաներ։ Ինձ ինչ էր պետք կոսմետիկայից։ Ոնց որ թե ոչ մի բան։ Երանի ձեզ։ Վախ, Աննա ջան, դրա համար էլ եկել եմ, էֆիրը միացրել եմ, որ ձեր հետ կիսվեմ մեր արևային Երևանով։ Լավ տրամադրություն ձեզ փոխանցեմ։ Ու սպասեք, օպերան կերևա ձեզ ստեղից։ Ժող օպերայի շենքը տենում եք, չէ՞, ամենավերջում։ Այնտեղ։ Էս այսի օպերան ա մեր։ Բարև, Քրիստինե ջան։ Ես ավելի ուշ նո մեկնեմ Երևան, վերջին անգամ եկել եք 2012 թվին։ Սարա, ես էլ 12 թվին Երևանից տեղափոխվել եմ Լոս Անջելես, բայց ես գնում գալիս եմ միշտ։ Գոնե 2 տարին մեկ կամ տարին մեկ փորձում եմ գնայ։ Գայ։ Երեխեք, չնայած շոգ ա, բայց ահագին մարդ կա ստեղ։ Մերսի որ կարդացին։ Հա, Սարա ջան, ես որ նստած եմ լինում, բանը նայում եմ էկրանին, ես միշտ կարդում եմ։ Ես չեմ կարդում քայլելուց, պրոստը չեմ հասցնում։ Մեկ էլ որ արևի տակ սևանում ա էկրանը, թե չէ, ես իմ էֆիրները միշտ շփվում եմ, միշտ կոմենտներին արձագանքում եմ, սպասեք մարդկանց դեմքերից չնկարենք, վայ։ Օլ ջան, դու տես, մենք միշտ տեղում ենք, տենում ենք, հա ջան։ Երեխեք ջան, ով որ հեռու է Երևանից, Հայաստանից, ով որ Շտվանից չի եղել, Աստված տա, ձեր մոտ էլ բացվի ճանապարհներ, որ կարողանաք գաք։ Հարազատ հողից հեռու լինելը հոգեպես շատ շատ վատ է ազդում մարդու վրա։ Ժող լայքերը պահեք, որ ռեկից չընկնենք, ակտիվը հավաքենք 25000 32 րոպեում։ Շատ քիչ է։ Ոնց եք հայերս։ Տխուր ջան, խես տխուր։ Մենք շատ լավ ենք, հալվում ենք այս շոկից։ Հարազատ հողը չի մոռացվում, համաձայն եմ։ Օ, էս ինչ սիրուն շորիկ ա։ Այն կաթնագույնը, տակը սպիտակ ռուշիկով, շատ լավն է։ Բարև ձեզ, բարև ձեզ, բոլորին բարև ձեզ, բարով եք եկել։ Ուզում եմ նենց անեմ, որ մարդկանց շատ չնկարեմ, չնեղվեն։ Սպասեք մի քիչ ինձ։ Հովաց ա։ Մի քիչ հովաց ա։ Լրիվ բասեյնի եղանակ ա, բայց ինձ հələ մի քանի օր բասեյն չի կարելի։ Լազերից հետո պետք ա գոնե մի շաբաթ անցնի։ Լայքերից գումար հավաքվում ա, չէ ջիգեր, լայքերը համ ձեր համար անվճար, համ ես էլ լայքերից գումար չեմ ստանում, բայց լայքերից էֆիրս մնում ա ռեկոմենդացիայի մեջ ու ավելի շատ մարդ ա միանում, ավելի տենց շատով ենք լինում ու ավելի հավես անցնում, որ չաթը տժում ա։ Օլ գնացեք ռակ ուտել։ Երեխեք, ռակը պարտադիր։ Ռակը պարտադիր պիտի գնանք, բայց այսօր երևի չէ։ Спасибо։ Ոյ, հովացանք։ Բա գումար ոնց աշխատենք։ Ա, չգիտեմ, սխալ տեղ եք հարցնում, գումար ոնց աշխատենք։ Google արեք։ Google արեք, փորփրեք, հետաքրքրվեք։ Գնալու ես ճաշարան, Երևանում շատ լավ ռեստորաններ կա։ Հա, сыроварня очень вкусный, раковый люля. А именно раки есть в сыроварне или только люля раковый? Ժող, ինչ ուզում եք ասեք, շատ սիրուն ա մեր ժողովուրդը, շատ։ Մանավանդ աղջիկները։ Ժող, ինչ ուզում եք ասեք, շատ սիրուն ա մեր ժողովուրդը, շատ։ Մանավանդ աղջիկները, մանավանդ աղջիկները։ Թող գնացին, Գոնչուկը եկել է, գնանք Գոնչուկին մոտենալու։ Всё, բան չենք մոռացել։ Բումաժիկս չկա։ Բումաժիկս կա, երեխեք, չեմ հանել, չէ, ոչ միտեղ։ Տաքսիից հետո ստուգել եմ։ Կար։ Գնացինք, մեռնեմ ես ձեզ, երեխեք։ Всё, քայլում ենք, մեր էֆիրը համարում եմ, հայտարարում եմ բացված։ Այս ինչ է, Mobo AM, Mobo Accessories։ Երեխեք, հեսա տիկուտա գնում եմ Գոնչիկին հանդիպեմ, ինքը եկել է, սպասում է ինձ, հեսա մի կտոր հաց կուտենք, նու ինքը կուտի, ես կերած եմ։ Տան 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 տան, տարարարարարամ։ Ահա, սպասեք, լույսը կարմիր է, մենք կարմիրի տակ չենք անցնում։ Ման, հələ որ չեմ ուզում տենց կոնկրետ ասեմ ուր են գնալու, որովհետև մարդ ես էլի, բայց կտենաք, ստեղ են, կենտրոնում ենք։ Չեմ ուզում էլի մեր տեղը տենց կոնկրետ ասեմ, երեխեք, որտեվ ես մի քիչ վշտ եմ լինում, որ ասենք ստեղով ձեզ հետ շփվում եմ, ուրիշ է, բայց живой վշտ եմ լինում, չգիտեմ, ամաչում եմ։ Олюш, ես գնացի քնեմ, լավ որ։ Окей, արևես։ Вы впервые видитесь? Мы... Нет, мы уже один раз видели друг друга. Мы вместе, если вы посмотрите, у нас есть видео. Я, Сюзи, Гончук, Аветис, мы видео снимали, в этот день мы виделись. Էլի դրական եթեր եմ սպասում, անպայման։ Չէ, մի ասա գժեր կան, հա, ժող։ Քանի որ կան գժեր, 98%-ը լրիվ ադեկվատ ջիգարով մարդիկ են, ես դեռ ցավը տանեմ, բայց այն 2%-ը տենց տականքներ նախանձ, դրա համար Տան, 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 տան։ Мадемуазель, охота вот тебе ехать. Вот честно скажи, охота тебе ехать, чтобы нас увидеть на одну минутку. Ну не надо, ջիգար, в эту жару. Зачем? Սպասեք, ձեզ փողոցը ցույց տամ։ Ահա։ Вот։ Всё, քայլում ենք։ Զգույշ, որ քեզ չփախցնեն։ Չեն փախցնի։ Մեծ մարդ եմ էլի, երեխա չեմ, 17 տարեկան ինձ փախցնեն։ Սյուզին դեռ Հայաստանում է, ինչքան գիտեմ, արդեն գնացել է։ Աղջիկների կողքից խոսալը մեկի մյուսերի ծամում են։ Լսի, ես էլ вообще ուշադրություն չեմ դարձնում կողքերս ինչ ա կատարվում, էդի դուք եք լսում։ Փոխվել է Երևանը։ Փոխվել է այն առումով, որ լիքը շինարարություն կա, լիքը թազա ռեստորաններ, կաֆեներ կան։ Մերսի Երևանը ցույց տալու համար, խնդրեմ, մեռնեմ ես ձեզ, խնդրեմ, վայելեք։ Վայելեք, լայքեք էֆիրը։ Էֆիրը լայքեք, որ էլ ավելի տարածվի, ավելի շատ մարդ միանա։ Ол տեղը չգտնես, կզանգես։ Okay, բայց ճիշտ եմ, չէ՞ գնում, սենց ուղիղ, հետո աջ։ Տնից լավ տեղ չկա, համաձայն եմ։ Привет, Կարեն Գասպարյան ջան, привет։ Կարոտել էի։ Վայելեք, Վալոջ ջան, վայելեք։ Այ, երաժիշտներ։ Նենց լավ ա, որ ամենտեղ երաժշտություն։ Երեկոները вообще այստեղ ակտիվ ու աշխուժ։ Լավաշ եղել եմ, բայց այն վաղ 21 թվին, որ ամառը ստեղ էի, լավաշ շատ էի գնում։ Մի պահեք էլի իմ վրա, օքեյ, օքեյ, կներեք, կներեք։ Մեր օպերայի շենքը, բայց շատ սիրուն է, շատ։ Ես ամսի 22-ին առաջին անգամ գնալու եմ օպերա։ Կարծեմ դիմակահանդեսն ա լինելու։ Առաջին անգամ իմ կյանքում, երեխեք, օպերա ինչ են հագնում, աղջիկներ, դրես կոդը ոնց է օպերա, երևի տենց կլասիկ, հա։ Լավաշի Նապոլեոնը կերել եմ, բա ոնց չեմ կերել։ Էն վաղտ Instagram-ով տեսա։ Ու եկա։ Երկար շորիկ, չէ՞, հա, կլասիկա երկար շորիկ, սիրուն վզնոցներով։ Օй, էս ինչ լավ է, էս ինչ հով ա։ Սպասեք։ Գոնչուկը պիտի լինի ստեղ։ Գոնչ, ներքևն ես, թե վերև։ La destruction des barrières établies par la limitation. Ֆրանսիացիք։ Հեսա։ Ցույց տամ քեզ։ Ջանը մայա։ Так։ Սառը չայ չկար, տենց բան ջուր վերցրեց, մենակ առանց շաքար էր։ Ջուրի լավ է։ Ջրից լավ բան չկա։ Հեսա մի հատ հոց ուտեմ, թարմանամ։ Давай։ Всё։ Давайте։ Լսի, իմ շտատիվի էս մասն է, չէ՞ պոկվել հենց։ Չեմ նայել, ինչ պոկվել, ավտոյի մեջ է։ Սպասի։ Ժող սպասեք։ Շատ սիրուն ես։ Դու էլ կյանքս ինչ։ Տրամը տեղն է։ Շատ։ Շատ, շատ։ Ես կգժվեմ, նայ, ոնց եք առանց պայմանավորվելու կանաչ ու ջինս հագել, ոնց կարա սենց բան լինի։ Ոնց կարա։ Բայց ո՞ց ես ցածր։ Իր սեղանի շտատիվը։ Սեղանի բան չի երևալի նորմալ, ուզում եմ համ ես, համ դու երևանք, կամ սենց։ Давай, ես էլ ես ազատեմ։ Так։ Всё։ Вот։ Դու չես, դու կամ մտածի։ Սոված է գոչուկը, իսկ եթե գոչուկը սոված է, այդ լուրջ հարց է։ Կարող եմ մի հատ չայ ուտես։ Գիտես ինչ խանգեր, ու ես շոկին։ Ես պրոստը չդիմացա, ես առավոտ ասացի, всё, բան կանեմ, կսպասեմ իր հետ հաց կուտենք։ Հետո Ես նա դու չէի կերել, ասեցի գնանք սալոն, հետո ես կերել ուտենք։ Էն է դու փոքրիկություն ես արել։ Այո, չի կարելի, չէ։ Լսի, դուրակի հետ ոնց է, ռապոտում է, թե չէ։ Ինչ ես անենք այսօր։ Աջան։ Ինչ անենք այսօր, ասա։ Ինչ, լսի, հիմա քայլելու անմարդկային շոկ է։ Թողենք իրիկունը քայլենք։ Կարող է գնանք, կարող ես քեզ հյուրասիրեմ այդ կալյանը Թարխուն կլուբնիկա չայխանայում։ Բան ես հյուրասիրեմ։ Դու, որովհետև դու այդքան չէիր ուզում այդտեղ գնայիր, բայց այն կալյանը շատ հանգում էր։ Գնանք այնտեղ նստենք մի երկու ժամ, էֆիրներ կանենք, դու անելու ես էֆիր։ Ահա։ Այնտեղ как раз մեծ սեղաններ են, բալկոնի մոտ կնստենք, կալյան կծխենք, սառը չայ կխմենք ու հենց եղանակը մի քիչ կոտրվի, արդեն կիջնենք էլի ման գալու։ Համաձայն է, ուզում եք երեխեք, ոնց է նման ծրագիր։ Ոնց ուզեն երեխեքը, տենց ան։ Հիմա կգրեն ամոթ չի շշից ջուր ես խմում։ Թող գրեն, ցավը տանեմ, քեզ թվում է այդի, ահա։ Բայ որտեղից խմի։ Պուլպուլակ չկա մոտիկ։ Պուլպուլակ խմել եմ արդեն երկու ռեյս։ Ժողովուրդ, եթե ես բան լինեի, զգայուն, սենց կոմենտներին, ես այդքան կձգեի TikTok-ում։ Դու ե՞րբ ես սկսել էֆիրներ անել։ 4 տարի է։ 4 տարի։ Ահա, նման կոմենտը քեզ կխանգարեր։ Ինձ էլ չէ։ Կալյան, ահա, ջան, կալյան։ Օ, բա ես նորը նստել եմ։ Կալյան։ Դու իմ էֆիրները գիտես, տենց սիրով, հարգանքով, բարի, ամեն ինչից խոսում ենք, ամեն ինչից տեղյակ եմ, քրտնված էֆիր է, սենց կալյանը ձեռս վերցրեց, մեկը գրել է, всё, Օլ, отписка եմ անում, հիասթափվեցի։ Ասեց սա հեչ, իմ մարդը յակ էդ մեր սաղ էֆիրները, բան, հենց Կալյան ձեռք լավ էլի։ Թողիկ ապրենք։ Վաղը մեռնելու ենք, ոչ մեկ չի հիշելու։ Կալյան ենք ծխում, բաց ենք հագնում, փակ ենք հագնում, շշից ենք խմում, Կարևորը թե մարդ պուլպուլակից։ լինի։ Իհարկե կարևորը մարդը մարդ մնա, աղբետ ջան։ Լիքը աղջիկներ կան, ոչ կալյան են ծխում, ոչ պիվա են խմում շշից, բայց տականք են։ Սրիկա տականք են։ Համ իրանց ամուսինների կյանքն են ուտում, համ հարևան իրանց ռուզիկի աղջիկների։ Դրա համար խելոք մնացեք, մնացեք, կսրսկեմ։ Ահա։ Եղա՞։ Մոդեռներես մի մոմենտ։ Դες իրանց ասում եմ, ասում ժողովուրդ, ես զգայուն չեմ։ Որ մեկը գրում է, ասում է, վայ, պրոշները դե ինչ գեշա, մի անգամից բան են անում, Գիտես ինչ գլուխից են բան անում։ է։ Հեսա կմտնենք, կգնանք ավտոյի մոտ, Հա։ շտատիվը կվերցնենք, որ երկուսը շտատիվ ունենանք։ Բայց էս այն, թե օ, դու չունես հետը։ Ա, գնանք։ Բայց կարծեմ հենց էս մասն է կոտր։ Էլի մի տեղ ում տանում։ Կլեյ, չէ, ավտոտուրա հեռու է։ Տղան կա, դες կվերցնեմ։ Մի հատ փոճուրիկ կվերցնեմ։ Ձեռը։ Չեմ հիշում, որ մասնափոխվել։ Կարծեմ հենց էսի որ բռնում է։ Բայց նորմալ է որ։ Դրա համար եմ ես այդ թողել այնտեղ, ասել լավ դե բան, մեկը այդ պահին Հեսա օգուտ կնայենք չկա։ ոչինչ վեր։ Երեխեք, դուք հələ որ լայք էիք, լայքերը հավաքենք, Բայց ակտիվ մե հավաքենք։ Սոնան ա ուզում միանա, ոչինչ, չէ՞։ Ես вообще դեմ, ես իրան անձամբ չեմ ճանաչում, բայց Լավ նայենք, շուտ ճանաչում։ всё, давайте։ Որ ավելի ուրախ անցնի աղջիկներով։ Ես որ կարճ ու բաց եմ հագնում, տղաներ չէ, բայց աղջիկներ, բայց աղջիկները ինձ թարս են նայում, մանավանդ վատ վարքի տեր։ Իսկ ես թքած ունեմ, ով ոնց է նայում։ Ես էլ ունեմ թքած։ Բայց Հայաստանում ահավոր են նայում։ Կոշմար, բայց ես խեմ հուշ լինում էֆիր անելուց Երևանում։ Ու կապ չունի ինչ ես հագել, ոնց ես, ինչը, պրոստը նայում են։ Սա հենց նայում են։ Ոտից գլուխ չափում են սա։ Տենամ եղունգները, սպիտակ է սա, սիրուն, ոյ, ոյ, аккуратненький, молодец։ Ահա, նա եկավ, գրեց Արտակը, ինչ գեշ ես, ոչինչ ցավը տանեմ, ճաշակին ընկեր չկա։ Գեշ եմ։ Ոյ, որ գեշ է, բա գեշերն ինչ ասել, դու գեշ տեսել ես, հələ ինչի քա։ Արտակ ջան, ես ձեզ խորհուրդ կտամ ինձ բլոկ անեք, որտեվ ես վեճնի ռեկում եմ։ Որ իմ գեշերը սա։ Ես գեշ եմ։ Հա, վեճն ես ռեկում եմ, ավելի լավ ինձ բլոկեք, որ չտենաք։ Հալիլի ջան, հələ որ ստեղ եմ։ Ամառ, աշուն դաժ երևի, աշնան սկիզբ։ Սյուզի, Պիկոլինա, Սյուզի։ Մի քիչ ոտդ կախ գցի, ես ամեն անգամ մտնում եմ էֆիր, ասում են Սյուզի Նուրա, ասում եմ, մեռնեմ ես, դե Սյուզին իր ռասպիսանիան ինձ չի տալիս, որ ես ձեզ ասեմ Սյուզի Նուրա։ Խեկ առանց ինձ գնացել, նայ, վռնդում է, նայ։ Սյուզի, քո սիրած գործն եմ անում, ես եմ ուտում։ Բա։ Где дать вкусный кальян? Հələ համով կալյանի տեղ ասամ։ Դե ասում ես չայխանա։ Մանե ջան, լավ, ճիշտ ես ասում։ Հա, մի հատ գնանք չայխանա։ Գոնչս, դա է գրել է գոնչս։ Սյուզին է գոնչս ասում է։ Արի հաց ուտենք, Սյուզ։ Սանկտ Պետերբուրգ։ Դու Սյուզ դու Պիտեր ես։ Привет, Վանգո։ Մենք չայխանա ենք գնալու։ Ահա, հենա, Սյուզին գնացել է Մոսկվա։ Գնալու ես հուլիսի 11-ին, հուլիսի 11 ֆեստիվալ կա։ Որտեղ։ Որտեղ, ինչ ֆեստիվալ է։ Տեղյակ չեմ։ Արի քուր, արի, արի, արի։ Այսօր կարելի է հետո հով ընկնի, հետո էլ մի քիչ TikTok-ներ նկարի։ Լիլիթ Հովհաննիսյան, երեխեք, Դալմայում չի, ես վախենում եմ, եմ Արտաշատ, ոչ թե վախենում եմ, Դա մոտս եթե պանիկա է։ համալիր էր, կասեի գնանք, բայց այդտեղ կանգնած հոտի վրա այդքան ոնց ենք նայել այդ համալիրը։ Չինամ։ Համալիրներ էս վերջերս սաղ մարդիկ գնացին հիասթափված, լիքը մարդ չի մտել, լիքը մարդ առանց տոմս է մտել, քաշքշուկ էր, շուխուր էր, դու չես տեսել, լիքը TikTok-ներ կան, ում համերգներ, բան, Մական, Մակաշ, Մականի համալիրին։ Մական, Մակաշ ով ա բան, սու Մակաշ։ Չէ, օլ մարդաշատ։ Քայլեցինք չայխանա։ Всё։ Ա, Մական, ճիշտ է։ Մի հատ զայրադաշնիկ ասեմ մեզ բերել, բայց։ Ես ունեմ power bank, կտամ։ Full, հա, full կա, համ իմ հեռախոսը, համ քոնը։ Էս իստեղ մենք ենք հավաքում, թե իրանք են տանում, ոնց ա ձևը։ Թողնում ենք։ Թողնում ենք, թողնում ենք։ Հաստատ ես բան եմ, ամերիկացի եմ, ես սովոր եմ, ես սովոր եմ այդ պատնոսը վերցնեմ թափեմ։ Արի։ Մենք ինձ շտատիվ առնենք։ Բայց ուզում ես գնանք քո ավտոյի մոտ մի հատ ստուգենք на всякий։ Հալո, շտատիվ արի։ Նայեք, Թիթիզին посмотрите։ Այս գնալու վլոգ է։ Այո, գնացինք վլոգ։ Ժողս լայքեք, լայքեք, վիճակը լավ չի, լայքերի վիճակը լավ չի։ Ֆորդն եկավ։ Հասնենք մի հատ ձեռքես դրվանամ, հաբիկի հոտ է գալիս ձեռնես։ Давай։ Գոնչուկ հաբիկ։ Գոնչի սիրուն շնորհակալ եմ։ Նայեք մեր գույները կանաչ։ Ոնց ենք բռնցրել։ Մենք առանց պայմանավորվելու։ Вообще առանց պայմանավորվելու։ Երևանյան ենք հագնվել, էլի։ Գնացինք, անցավ, անցավ լույսը։ Պրծավ։ Ուրա քո ասած խանութը։ Այ, դա։ Հենց չայխանայի կողմն է։ Թիմային սրտիկը, ապրեք։ Լայքերը հավաքեք, հավաքեք լայքերը։ Երեխեք, Օլիային այնքան լայքեք, որ գնի համաշխարհային։ Համաշխարհային։ Արի։ Ստեղ, հա։ Արի ձեզ։ Էսի մեծ է։ Քեզ որ նարոշնեն ա։ Չէ, չէ, Հեսա մի հատ տարբերակ է ստեղ։ Տան, տա, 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 տան։ Ու էս ինչ ասես կա այս խանութում, էլեկտրոնիկա, բան, Ամեն ինչ։ ամեն ինչ։ Սպասեք, ձեզ ցույց տամ, երեխեք։ Ստեղ սենց TikToker, միկտոկերների համար այնտեղ կա, ակցիա կա։ Ջանա։ Ով Հայաստանից է գիտի, էս ով ա։ Ահա։ Կուրսը նայենք, 382։ Կուրսը ստաբիլ վատ ա դոլարի։ Սյուզ, էս էջով եմ ժամանակավոր անելու, այսօր փորձում եմ առաջին անգամ։ Սյուզ, հիմա էսի որ էջով ես քո մտել։ Նոր։ Ереван очень красивый город, мир вам. Спасибо большое, Скорпион. Спасибо, спасибо. Նայեք, մի րոպե։ Լույսերը սիրում եմ։ Ой, այս էֆիրը, кстати, կարելի է YouTube գցել։ Այս էֆիրը տեսնենք ոնց կգնա։ Ինքը вообще տենց դրական երևանյան էֆիր ա լինելու, կարող է գցեմ YouTube։ Ով որ չգիտի, արդեն երկու իմ էֆիրներից Երևանի կենտրոնից ես գցել եմ YouTube, իմ YouTube-ի էջը, ստեղի գլխավոր էջից վրա կարաք գտնեք ссылքը։ Շտատիվ են ընտրում։ Քո սրտով ա։ Շատ ենք սիրում այս էֆիրները։ Մերսի շատ, վայելեք։ Ջուր խմենք մի հատ։ Այո, Խաչիկ ջան, ես Լոս Անջելեսից եմ։ Յուրի, շատ լավ եմ, դուք ոնց եք։ Սիրում եմ քեզ, Գոնչին ու Սյուզիս, մերսի շատ սրտիկներ։ Մենք ինչ անում։ Ընտրել ես գեղեցկուհի։ Այն չի լսում։ բայց իրականում ռուսական ակցենտ ունենք, Խաչիկ ջան, որովհետև իմ մաման ռուս է, առաջին լեզուս ռուսերեն է, ու ես հայերեն շատ ուշ տարիքում եմ սովորել։ Պլյուս դրան ես արդեն 13 տարի է անգլերեն եմ խոսում հիմնականում, դրա համար ակցենտը անխուսափելի է։ Կարևորը դուք հասկանում եք ես ինչ եմ ասում։ Ակցենտը հեչ, դուք իմ միտքը հասկանում եք։ Ванго, я, наверное, до сентября, до октября буду здесь. Բարի ձեզ։ TikTok։ TikTok են քաշքշում։ Ստեղ լավ է թե լոս, մենակ անկեղծ։ Ահա, ժողովուրդ, շատ դժվար է համեմատել, որտեղ լրիվ տարբեր աշխարհ են, տարբեր աշխարհ, բայց հիմա, քանի որ ես Լոսում մենակ եմ, իսկ ստեղ ունեմ ընտանիք, մամա, պապա, քուր, աղբերներ, ինձ ստեղ հիմա շատ լավ է։ Դրա համար էլի որ մտածել եմ մասին չեմ էլ մտածում։ Օլյա, ինչի՞ չես գնում Աբո Հոկոպի մոտ, իրան լավ հաց են տալի։ Ես իմ հələ առիթ չի վիճակվել, կգնամ։ Դու շատ Հայաստանի հայերից ավելի լավ ես խոսում, մերսի շատ։ Как Лос в мире нету, и как Ереван в мире нету. Ереван очень теплый, очень добрый город, очень гостеприимный город. Лос-Анджелес, он не добрый, Лос-Анджелес не гостеприимный. Он шумный, он разный. Ամիրյանի վրա այդ օբյեկտը։ Հա, եթե երեխեք այնքան շատ տեղեր կա։ Всё, գնացի։ Պատրաստ, տեսնեմ, տեսնեմ։ Ոյ, ոյ։ Ով դիմանա, ով դիմանա։ Всё, շտատիվավորված ենք։ Այո։ Պատրաստ ենք։ Նախ նստեք, նոր ես կմիացնեմ։ Այո։ Նոր թող կտեսնեն այդ իրական Այո։ դեմքերը։ Այո։ Ու այսօր այնքան կոմենտ ես ստանալու, նայ, աղջիկը բակալյան կծխի, աղջիկը, հայ աղջիկը։ Նայ, համբերի չես հավատում։ Ես Դե, բալես, ճաշակին ընկեր չկա։ Ով որ էդի չի ընդունում, ես չի սիրում, ոչինչ, իրանք թող գնան։ Ու всё։ Բարև։ Զորով ոչ մեկին չենք պահում։ Ոչ մեր կյանքում, ոչ մեր էֆիրներում։ Так։ Հա, WhatsApp-ին ուղարկեմ։ Հա, օքեյ։ Ես չգիտեմ, որ ստեղից կարելի է մտնել չայխոնա։ Օլյա ջան, լավ որ եմ աղթում։ Մերսի շատ ձեզ էլ։ Գամարջոբա։ Աղջիկը բակալյան կծխի։ Ժողովուրդ, ում ոնց հարմար է, ում ոնց հարմար է, ուզում եք ծխեք, չեք ուզում մի ծխեք։ Բարև ձեզ։ Ոնց եմ սիրում ես այս օբյեկտը։ Кальян был изначально создан для женщин. Բա, տենում եք։ Ես օրինակ չգիտեի, բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, Օլյա ջան, դուք ոնց եք։ Լավ։ Օ, դուք ինձ հիշում եք։ Մերսի շատ, մենք վերադարձանք։ Շատ։ Вот։ Ոյ, մոռացել էի որ լավ։ Ինչ ա եղել։ Չլսվեց։ Արի, չլսվեց, ոչ մի բան չլսվեց, ախային։ Նենց անենք, որ ոչ մեկին չխանգարի կամերաս։ Բայց կարող է դեպի արևին հակառակ դնես կամերան, թե լավ է։ Դե ուզում եմ, ստեղ, հա, ստեղ ես լավ չեմ երևում, զատո քաղաքն է երևում։ Ձեզ բարի Շնորհակալ եմ։ Մեզ մի քիչ հետո Մարֆա միանալու, էլի աղջիկ։ Խնդիր չկա։ Մերսի շատ։ Դուք ասես ինչ կալյան։ Да, ես հիշում եմ, որտեվ այնտեղ են դեմից կարող է ինքը լինի։ Երեխեք, ստեղ դեմքս չերևում, բայց զատո փողոցն է, չէ՞ երևում, սենց լավ, հա։ Սպաս Կոզարյատքեն ինչքան է։ Քեզ հենց հիմա պետք է։ Չէ, մի հատ ես հեռախոսով եմ խոսում հարկադիր։ Всё, всё, давай։ Մտնում եմ լայվ։ Хорошо։ Սառը ամերիկանո կխմես։ Ես չէ, լիմոնադ խմեմ, ես կոֆե չեմ խմում вообще։ Хорошо։ Ջուրիկ կխմեմ։ Կալյան։ Хорошо։ Երեխեք, չգիտեմ, խե կախում, մոտս կանաչա ցույց տալիս։ Всё, зарядքան գնաց։ Նայեք, մի շիշը գնաց 10 րոպեվա մեջ։ Ալո։ Ես այդ նամակը կարդացի, ոնց հասկացա, այդ գումարը Արարատ բանկի հաշվին է փոխանցվել, եթե ճիշտ Չի կախում, չէ՞։ հասկացել, օդում որ չի սխալ են ինչ-որ փոխանցել, հետ են փոխանցել։ Մի հատ վաղը կմոտենամ հլը Արարատ բանկ։ Երեխեք ջան, այս շոկին անպայման ջուր խմեք։ անգամ վճարել եմ Արարատ բանկով, ոնց հասկացա, այդ գումարը չի նստել, դրա համար է մի քանի, այսքան ամիս հետո հարկադիր Չգիտեմ, խե կախում մոտս լրիվ պոլնի է կապը։ Չեմ տենց եմ հասկացել։ Հələ մի հատ վաղը կմտնեմ Արարատ բանկ, տենամ ինչ են ասում։ Ես դրա կհասկանամ։ Չի կախում եմ մոտ։ Էսի չայխոնան է երևի իրավաբանն է, որովհետև ասում են իրավաբաններն են ուղարկում։ Ձեր արտաքինից երևում է, որ շատ խելացի եք։ Մերսի շատ, էդի չգիտեմ ոնց է լինում, որ արտաքինից երևում է, բայց շնորհակալ եմ։ Չի կախում, չէ՞ երեխեք, ամեն անտենաս լրիվ պոլնի է, այն այստեղ տենում եմ, մեկ էլ ստեղ կանաչ է ցույց տալիս։ Вы очень честная, добрая девушка. Спасибо большое. Нет, Ванго, я не в Гленделе живу. Я обычно в эфире не рассказываю, где я живу и чем занимаюсь. Это лишняя, личная информация, которую не нужно распространять в интернете незнакомым людям. Բարև ձեզ, եմ ջան։ Սպասեք կամերա մաքրեմ։ Բարև ձեզ։ Ճիշտ եմ, չէ՞, հասկացա, պետք է մի հատ Արարատ բանկ մոտենամ։ Սպասեք կամերա մաքրեմ։ Լայք, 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 ADD։ Հա, հա։ Окей, в личное пространство больше не буду заходить. Спасибо большое, я очень ценю. Լայքերը նայեք, 66600։ Շուշուտ փոխեք այս թիվը։ Ապրեք։ Լավ, հələ վաղ մոտենամ։ Հա, հələ վաղ մոտենամ։ Մերսի շատ ձեզ, շնորհակալ։ Այ հիմա որ մաքրեցիր չի կախում։ Էնեյ, Սոնիչկա, մերսի, երեխեք 147 հոգի ենք։ Եթե կարաք թիմային սրտիկները դնեք, ես շատ-շատ շնորհակալ շատ շնորհակալ կլինեմ ձեզնից։ Կոնել է մուգ, թե չէ։ Չէ, նորմալ է։ Նորմալ է։ Ես նոր եմ մտել, դեռ պետք է շատանա։ Давайте, շատացեք։ Շատացեք։ 20-25, ну привет։ Ինչքան է լայքերը։ 68000, բայց Քիչ է։ շատ շատ քիչ, արդեն մի ժամ է էֆիրի մեջ ենք։ Քիչ է, քիչ է։ Դե որ ես ընկնում եմ խոսալով, իրանք ընկնում են լսելով, չեն լայքում։ Թիմային սրտիկները կարենք դնենք ժող։ Այ սրանք։ Այ սրանք։ Ռեստորան Ռենեսանս работает же։ Ռենեսանս ռեստորանը գիտես։ Հա։ Աշխատում է։ Ոնց որ չէ։ Ոնց որ չէ։ Մերսի թիմային սրտիկի համար, Լյով ջան, ապրես շատ, Լյովնա, 2025-նա, Գևնա, մերսի երեխեք, մերսի շատ։ Այս սրտիկները նայեք, ինքը ընդամենը մի կոպեկ է, բայց օգնում է, որ էֆիրը էլ ավելի տարածվի ու մենք շատանանք։ Որտեւ ինչքան շատ եք, այնքան նախ ավելի հետաքրքիր է ձեզ, որ չաթը տենց ակտիվ եռում է։ Солнце, спасибо, солнышко, Աննա, մերսի Բայց շատ։ երեխեք ինչքան հավես է ցերեկով, տենց այնքան ցերեկով տնից դուրս չեմ եկել։ Հա, լավ է, չէ՞։ Շատ լավ է։ Գև ջան, մերսի շատ։ Ահեն ասում են դա работает Ռենեսանս։ Մի քիչ տաքանա, այսքան ուղիղ գնանք, սպասեք։ Գոնչուկը ուրա, հեսա։ Բարև ձեզ։ Երեխեք Օլիչկոյին լիքը լայք եք։ Լիքը, շատ քիչ եք լայքում։ Բայց տենում եք։ Ես դե ես ամաչում եմ րոպեն մեկ հիշացնեմ, իրանք չեն լայքում։ Նորից եմ ասում, ողջույն, неизвестный, ողջույն, ողջույն։ Օլյայի հետ եմ։ Привет! Ну, привет! Լայք, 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 թիմային սրտիկները, որ շատանանք, երեխեք, ինչքան շատանանք, այնքան ավելի աշխուժ կանցնի, չէ՞։ Հա, պրես TikTok։ Դու Մարիամ Մելիքյանին ճանաչում ես։ Չէ, ես իր հետ չեմ խաղացել։ Ես էլ եկավ մեր մոտ։ Չեմ էլ մնալու մեջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Մարիամ ջան։ Ո՞նց եք։ Վախ Երևան։ Հա, Լոսից եկել եմ Երևան հանգստանալու։ Երկար եք մնալու։ Երևի ամառաշուն, որովհետև ստեղ նենց լավ անցնում։ Նենց էլ խնդրում եմ, այս հյուսիսային Քանի օր գալու եմ։ Գալու եք։ Ստեղ շատ լավ է։ Մարիամ, դուք որտեղ եք ապրում։ Ես տենց Ես Արևմտյան Հայաստանում եմ ապրում, Ստամբուլում։ Բայց շատ հաճախ եմ Երևանում լինում, ամեն ամիս գալիս եմ։ Բայց դե քիչ է, ես չեմ կշտանում Հայաստանից։ Հնարավոր չէ կշտանալ։ Ինձ հիմա ասում են, բա արդեն մի ամիս է Երևանում ես, չես հոգնել, չես կարոտել Լոսը։ Առաջին ինչ ես կերել։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Առաջինը, հենց առաջինը որ կերել ես։ Բան, շաուրմա։ Հա։ Թումանյանի շաուրմա, հա։ Ես չգիտեմ։ Թուման մերոնց ասել եմ, որ գամ տուն աերոպորտից տանը, թող Թումանյան շաուրմա լինի, խնդրում եմ։ Այ էս եմ սիրում Երևանի։ Գալիս է լայքը, նայեմ ասեմ։ Мальчики мои болят, դե երեխեք, болят не болят, давайте, սաղս միասին լայքեր։ Շատ թույլ է, մի քիչ ակտիվացեք։ Չէ, չի գալիս, բացարձակ 0.3։ Ոչ մի հատ 0 է լայքը այսօր։ Երևի երեկ շատ ես լայքը, 70,000 լայք էլ ես երեկ մենակ։ Հիմա սոված չենք, երեխեք։ Նոր կերավ։ Ոնց եք։ Ինձ սառը ամերիկանո կբերեք այնօրվա։ Ինձ ցիտրուսային լիմոնադ, ջուր։ Եկեք այլ Ինձ էլ ջուր։ Հա, մերսի շատ։ Երեխեք ջան, մի նկատեք այն մարդկանց, ովքեր ինքնահաստատման կարիք ունեն, ովքեր գալիս են ստեղ մտնում են ինքնահաստատման համար։ Մի նկատեք։ Հա, որտեղ սեզոնը չի։ Լավ, իսկ պրոստը մրգային, Սեզոնային միրգ կարող։ Սեզոնային միրգ կբերեք, մերսի շատ։ Երեխեք, մի հատ էլ վարդ։ Մի հատ էլ վարդ։ Մարիամ, քո մոտ վիներ կա, դու յով չէ խոսանք, օքեյ։ Հա, հա։ Լսի, որ սենց փոխվել է հիմա այս բանը, ձևը, ստեղ լիգան ա մենակ։ Հիմա 2-3 հատ ունենամ, չգիտեմ, երեխեք վիները քանի հատ է, մի հատ կգրեք չաթում։ Ժող, մենք վին ունենք вообще, ով ա տեղյակ։ Давайте, давайте, снайп, снайп, снайп։ Солнце, Макс, TikTok, Սոնա ջան, Ես 3 հատ ունեմ, դու մի հատ։ Ա, հասկացա։ Դե всё, давайте։ Փորձենք 2-0 դարձնենք։ Давайте, ребята։ Շատ թույլ է։ Չեն լայքում, ոնց։ Այդ վեյփերը վատն է, մի խնդրեմ, խաղեմ պայտա։ Այո։ Դա վնաս է։ Վնաս է, դա վնաս է։ Օլյա ջան, գնացիք Ջիջիլի ռեստորան, Ջիջիլի ռեստորան եղել ես։ Հա, պանդոկ։ Այո, շատ լավ տեղ է, գնա Օլյա։ Լավն է, հա, արդեն մի քանի հոգի գրել են։ Իրիկունը որ սոված եմ, ես գնամ, գնանք հաց պես։ Գնա Ջիջիլ, Ջիջիլում կեր։ Ինչ էր սալյանկա, այն ճաշի Սալյանկա շատ եմ սիրում։ Այդ ճաշը իրանց մոտ շատ համով է։ Մեկ էլ գիտեք որն են շատ ասում էֆիրում, երեխեք որն եք նոր ասում, որ հրապարակի վրա պիտի գնան։ Ուտելու տեղ։ Ուտելու տեղեր, թազա ռեստորան։ Թազա։ Հա։ Սպասի։ Նինայից բարև է, Նինանով ա ժողովուրդ։ Այս կողմից Մարիամն է, այս կողմից Գոնչուկն է։ Նինա չունենք։ Ես եմ, Նինա իմ կերպարներից մեկի անունն է եղել։ Ախ, օքեյ, ուրեմն բարևները քեզ։ Շնորհակալություն։ Կուզեի Հայաստանում ապրեի, Ամերիկան ուղղակի կուզեի ունենայի հնարավորություն ԱՄՆ գնալ գալու, որտեղ իմ բոլոր բարեկամները, իմ ազգակիցները, իմ մամաս, ախպերս, տատիկս, պապիկս բոլորը ԱՄՆ-ում են ապրում։ Ես չեմ ուզում ԱՄՆ-ում ապրեմ։ Ես ուղղակի ուզում եմ ունենամ հնարավորություն գնամ, հետ գամ, երբ որ պետք լինի։ Բայց ես ուզում եմ ապրեմ Հայաստանում։ Այ ապրես, ես էլ, ես էլ։ Ամերիկ, ասում եմ, այսքան 13 տարի ես Ամերիկայում եմ ապրում, բայց հիմա ժող մի ամիս է Երևանում եմ, ոչ նեղվում եմ, ոչ կարոտում եմ Ամերիկան։ Ստեղ նենց լավ եմ ինձ զգում, չես պատկերացնում, չեք պատկերացնում։ Ա, Շերեփ, չէ, Շերեփի հետ եմ ոնց։ Շերեփն է, նա։ Շերեփի հետ են, հա, ճիշտ է։ Հրապարակից դեպի այդ փողոցը Ամիրյան, հա, Ամիրյան փողոցի վրա է։ Կարեն ապրես։ Ամիրյանի։ Ձախ կողմի վրա է, հա։ Հրապարակից թեք մեկ աջ, ձախ կողմ, աջ, ձախ կողմի վրա են գնում։ Չէ, Օլյան է հետը։ Օլյա, մեկ էլ Շերեփի նման կա լավաշը, որ էլի շատ Լավաշ գիտեմ։ Եղել է, որ Մեկ էլ կա, որ պատուհանի հետև իրանք այնտեղ բան, թոնիր բան ունեն, չէ՞, տեղում տենում ես իրանց, որ լավաշը բան թխում են, էդա, չէ՞, ոնց որ լավաշ։ Բանը, Թմբլը բանը ինչ է։ Ես ավելի պղտիկ եմ, քան ինքը։ Կացին եղել եմ, երեխեք, կացինը շատ եմ սիրում։ Կացին եղել ես, Մարիամ։ Կացինը շատ լավ։ Մեր մոտ էլ են բացել կացին Լոսում, բայց այդքան չեմ սիրել։ Հատիս գնացեք Սարյան։ Սարյան փողոցի վրայի հատիս շատ լավ տեղ է։ Շատ կսիրես։ Երեխեք, հաշիվը նայեք, ես կգժվեմ։ Հաշիվ, Մարիամ, նա սես պիտի լիներ իմ ու քո առաջի խաղը, նայ։ Չեմ հավատում։ Մարիամ, արի, ուզում ես իրար պատմից կանենք, մի քիչ հետո խաղանք, սես մի քիչ կանենք։ Սպասի։ Ահա, всё։ Պատմից կանենք, դե մենք ուրեմն կարող Թարխուն ու ելակ։ Կարելի է, չդու ասա։ Կտեսնվենք Երևանում, մեր եթերներում շատ հաճելի էր, Մարիամ ջան։ Հանրապես ձեզ բարի ժամանց, լավ ժամանց, վայելեք Երևանը։ Միշտ գա։ Մերսի։ Կտեսնվենք, պակա-պակա։ Ասեց, ճիշտ ասեցի, Ես չգիտեմ թարխուն ելակը որն է։ Չեմ ծխել вообще։ Ես տեղով չեմ էլ։ Թարխուն ելակ են, բայց այս տղեն ուրիշ է, իմ այն օրվա տղան չի։ Երեխեք, տեսանք ոնց գրեցինք։ Գրեցիք։ Հա, իմ հաշիվ 258 էր, իրան 256։ Այ դրա համար, այս խաղը մենք գրեցինք լայքերով։ Ով որ նոր գրում էր, վայ մատերս հոգնել է օլ լայքերից, իմացեք, ձեր շնորհիվ մենք էսի գրեցինք։ Okay, եմ։ Ոնց է լայքերը։ Հələ տեսնեմ ձեզ։ 3100 ա, մենք շատ թույլ ենք։ 3000։ Երեխեք, վերցնում եք ձեր հեռախոսները ու սենց կատ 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 կարակ սենց երկու մատով անեք, կարակ սենց պիանինո նվագեք, բայց լայքեք։ Դոգը չգիտեմ որն է, ես դոգ չեմ եղել, բարև ձեզ։ Օ, կարող է մի օր էլ Կոբա գնանք այդտենց։ Հետո իրիկունը պետք է։ Հա։ Թիթիզ։ Թիթիզ։ Ես ամսի 22-ին ինձ հրավիրել են առաջին անգամ գնալու եմ օպերա։ Օպերա ինչ էր հագնում։ Դասական, հա, կարա միջը կամ շորիկ, կամ շալվար։ Հա, դասական օրինակ ինչ որ սառոճկա կարաս Ես օպերա չեմ սիրում։ Ես կյանքում չեմ եղել, է, առաջին անգամն է լինելու, կյանքում չեմ եղել։ Ես չեմ սիրում։ Я окончил институт Брюсов. Да, у меня был русский факультет. В 2008 году я его закончила. Ջուրիկով։ Cheers։ Շշից ավելի համով էր ու պուլպուլակից, քան թե բաժակից։ Լավ, ոնց է, այդպես Օլյայի հետ եմ երեխեք։ Привет, привет, նայեք, ցույց տամ ինչ սիրուն է չեխանան։ Մեր լայքերը շատ թույլ է, երեխեք, շատ, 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 դեռ 3-4000 լայք։ Ապրել։ Լիսկար, мне 38 лет։ Շնորհակալ եմ շատ լայքերի համար, բարև բոլորին, ով նորապես միացել։ Նայեք ինչ սիրուն է։ Շատ սիրուն է։ Այստեղ կարելի է բան անել, outfit check նկարեմ։ Հա։ Թե ինչ եմ այսօր հագել։ Կարաս։ Գիտեք ինչն է սպանում, երեխեք, այս որ նստած էստեղ ու հյուսայինով տարբեր ավտոներ անցնում են, տարբեր երաժշտություններ բարձր զլաց։ Ես ասում եմ, էֆիրի ժամանակ սև Նիվա, հիշի սև Նիվա, շատ բարձր ու երաժշտությունով կանցնի։ Այդ Սպիտակ ավելի շատ։ Բայց մի հատ կա սև Նիվիստ մի հատ կա։ Ես նոր այստեղ նստած էի։ Երեխեք 50% մեր ժլանի։ Դու ժլանյան ինչ ես դրել։ Թիմային սրտիկ դրիր։ Դիր թիմային սրտիկ 99 հատ, որտեղ Universe գցողը կգա քեզ Universe կգցի։ Բայց ռեկի համար, էֆիրի համար սրտիկները թիմային շատ կարևոր են, երեխեք։ Այլ ավելի Ամերիկայից մարդ կա մոտդ։ Да, սպասեք, բագինը, спасибо большое։ Ահա, գովազդներով զբաղվում եմ, երեխեք գովազդի համար դուք եք Instagram-ից, էջի։ TikTok-ում են, Չայխանայա, Չայխանայում նստած ենք Գոնջիկի հետ։ Ես KFC եմ կերել, ճիշտ ասած շատ սոված էի, այսօր առավոտը սալոնում էի։ Կերա նոր եկա, ասած կալյան ծխելու, ասեք։ Շնորհակալ եմ շատ լայքերի համար, երեխեք։ Ապրեք։ Ահա։ Դուք գիտեք, որ էֆիրի ժամանակ դու կարաս story գցես, որ դու էֆիրում ես։ Գցի։ Սլակը սխմի։ Սլակը սխմի, սլակը։ Ահա, այսենց։ Սիրուն նստի դեմը ու սխմի добавить, да։ Ահա, ահա, վայ թիթիզ, վայ թիթիզ կա, боже мой։ Երեխեք, այսօր իմ սանրը, իմ տուժված սանրը չեմ բերել, որտեվ ափսոս ա, վախենում եմ իրան մի բան լինի։ Այս եմ բերել։ Ինչի՞։ Ինչի կալյան չի կարելի։ Կալյան չի կարելի։ Այս отписка եք անելու, հա, որ կալյանը գա։ Մեր մրգերը եղավ, մեր մրգերը եկավ։ Հա, image-ին եք գրում գովազդների համար, բիզնես ակաունտ։ Բլե ապրես подписка-ի համար շնորհակալ եմ, շատ լայք։ Թիթիզին посмотрите։ Թիթիզին посмотрите, մերսի շատ։ Էսի սիրոպը, խնդրում եմ մի հատ նայեք, էսի սիրուն սիրոպը, պուջուր, բայց ես դառն եմ խմում, մերսի շատ, իզուր, վայ, կարամ էսի տուն տանեմ, կարամ էսի առնեմ, կարամ էսի գողանամ, մենեջերը ուր ա ձեր։ Կարամ էսի գողանամ, գողանալուց չեն ասում, կարամ գողանամ։ Ա, վայ, դուք ոչ մի բան չեք տեսել, ոչ մի բան չեք լսել։ Ես կքշեմ։ Ամերիկայում չկա, չէ, տենց բան ընդհանրապես։ Կոնչուկ, ես էս բրասլետը ստանալուց սես չէ ուրախացել։ Боже мой, маленький, սիրոպիկ։ Օլյան նենց բան։ Մենեջերեք, իսկ կարամ առնեմ։ Ես սիրում եմ սես բան։ Կարեք բարտը։ Ամերիկայում տենց բաներ չկա, էլ ինքը զարմացած Зато 163 հոգի հիմա նայում են, թե ինչ սիրուն սիրոպ ա ձեր մոտ։ Ժողովուրդ, ով կգա Չայխոնա իմ էֆիրից հետո, սպասեք, Աիդա ջան, սպասեք, Աիդան եկել է մենեջերը։ Գրում են տեսած պայք։ Պլյուս կդնեք, ով կգա Չայխոնա, որովհետև ես հիմա ստեղ եմ։ Պլյուս դրեք։ Աիդա ջան, давайте հաշվեք։ Ահա, պլյուս մի հոգի կա հաճախորդ, դա երեխեք պլյուս դրեք, պրոստը հիմա պլյուս դրեք, Աիդան գնա։ Մեր համար բան է, չէ՞, Այլա։ գովազդ եք անում։ Ահա, հեսա, Դավիթ, օֆիցիալ, user, Մարտին Ղազարյան, всё։ Բայց ո՞ր մեկն ա ռեալ։ Լավ, չեմ տալ, պրոստը կարամ պահեմ մոտս։ Հա, իհարկե, ինչքան ուզեք։ Ինչքան ուզեմ պահեմ։ Նկարվի հետը, որ տանես։ Նկարվում։ Չէ, սի աղբեջանս իրանց վերադարձնող չկա։ Ինչ անել, ինչ ես անելու ես։ Չդնեմ, սենց հիանամ։ Մեջը սիրոպ ա, էսի ոնց որ բան լինի, эликсир жизни։ Ես չեմ օգտագործում, բայց դու նայել ես այդ Гарри Поттер, բան, Властелин колец, իրանք սենց կալդունները, կախարդները միշտ սենց բան ունեին։ Երևի կես օրյան կյանք ա լուրջ եմ ասում։ Իրան ինչքան քիչ բան ա պետք է։ Ինձ շատ քիչ բան ա պետք է։ Նիշան օպրեսիոն։ Այդան գնաց։ Ես կուտեմ շնորհ։ Լավ, մի կուտենք։ Ամերիկայի օրյան։ Լավ, ռոք։ Какие цены, երեխեք, я не знаю, я на цены мы пока не смотрели. Կարամ վերջում ասեմ, բայց գները չեմ տեսել։ Եթե մնաք մինչև էֆիրի վերջը, կասեմ, բայց չեմ նայել գները, ճիշտ ասած։ Չգիտեմ։ Բայց մնացեք վերջում կասեմ, մենք թաքցնելու բան չունենք։ Սուր ջան, լսում եմ, տենում եմ։ Սյուզին ուր է, Սյուզին Ռուսաստան է։ Ելակ։ Շատ լավ եմ, դու ոնց ես։ Обязательно, Վանգո, եթե մնաք մինչև էֆիրի վերջ, կասենք։ Անձարոցիկ մենակ քեզ են տվել։ Ոչինչ, կգաք ուզենք։ 100,000 լայք, մեռնեմ ես ձեզ։ Համով ա, չէ՞։ Շատ։ Գոնչիկյան հիմա որ կարի։ Ում հետ եք, Գոնչիկի հետ եմ։ Ես շատ չեմ ուզում կարիան։ Ուլե պատկերացնում ես, քեզ ինձ հետո գոհանան այդ շիշի իմանալու են, թե դու ես։ Ես գնալուց առաջ Այդին ցույց կտամ մենեջերին, որ ստեղ է։ Դու ու Սյուզին չեք խոսում իրար հետ, ես ու Սյուզին խոսում ենք իրար հետ։ Սյուզին մի քիչ առաջ իմ էֆիրում էր, բարևում էր ձեզ բոլորիդ։ Ուզողներին և չուզողներին։ Կռիվ գցողներին, մուտիլովշիկներին, սաղին Սյուզին բարևում էր։ 96 հոգի լայքերը բարձրացնում են, կամանդի սրտիկները ուղարկում են։ Ինչ է, խմում ջուր և լիմոնադ։ Լիմոնադ, երեխեք։ Լիմոնադ։ Երեխաները լիմոնադ Ինչ լավն եք, մենք ձեզ շատ ենք սիրում, մերսի շատ։ Գոնչուկ, ինձ հարցնում են ում հետ եմ, հեսա, գեղեցկու հետ եմ։ Դες լիքը սրտիկներ, երեխեք։ Ես գնամ գողանամ Ջոկերը գրել է։ Որ Ջոկերը։ Երեխաները պարտավոր են մեծանալ, այո։ Գլխից ծաղիկը վկա։ Նայ։ Հիմա 175 հոգի ենք։ Հենց Կալյանը բերեն, կմնանք 116։ Մի 50 հոգի կհիասթափվեն, կասեն ցու Օլյա։ Չի կարելի։ Փչացած, ու կգնան։ Աշխարհի ամենաբարի աղջիկը։ Լավ, ջոկ, դու ոնց ես։ Արի Դիլի ջան, արամ ապրես։ Մի հատ գնանք։ Գնաց ժամանակ։ Ոնց դու շատ սիրում ես։ Խաբման Օտյան, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ երեխեք։ Был там, надо вспомнить. Это чайхона, երեխեք։ Чайхона է հյուսիսայինի վրա։ Դուք իրար հետ եք շփվում, թե մեր հետ։ Համ իրար հետ ենք շփվում, համ ձեր հետ ենք շփվում, համ մատուցողների մենեջերների հետ ենք շփվում։ Բարև ձեզ, Ռուբյա, բարև։ Երեխեք, գիտեք ինչն է հետաքրքիր, որ տունը լուք են կտրում, այդ ժամանակ ելնում ասում եք 300-400 հոգի։ Լուրջ եմ ասում, Հա։ Հիմա, այն որ հանգիստ ձեր հետ խոսում եմ, չեք, ակտիվ չեք։ Օլյային բարևի եկա, բայց բարև չհասա։ Բարևում են քեզ, Օլի մոտիկ։ Խաչիկներ աղվալ, երեխեք։ Մշկ երեխա ես, ինձ հեռում ես ինձ։ Օլ, այո, Կարեն ջան, լսում եմ ձեզ։ Հիա, տենց վրա։ Ասա, ինչ հետաքրքիր է, Էրիկա Պրես։ Ասեք կռվեցության։ Ո՞ւմ է Ջիմ Օլյայի։ Անհնար է։ Անհնար է, չենք կռվի։ Անհնար է։ Հա, լայվում կռվեցես, որ շատանան։ Էրիկա Պրես։ Կամ հասնեմ ձեր։ Ես ինպես մտածում եմ, կարող եմ մի բան չեմ։ Մի հատ կինո սարքել, գյոզել գոչուկ։ Գոր, գոր մեմիս։ Ոսի թուրկա։ Գոր մեմիս ինչ, էդ ինչ տառա, վերջի տառա։ Օլյա, Օլյա, ուզում են քեզ տեսնել երեխեք։ Երեխեք, սպասեք, ստեղ թուրքերին բլոկ անեմ։ Ну, привет։ 99 հոգի լայք, 100 հոգի լայք։ Թիմային սրտիկները, այս օրանժը, այստեղ, կտ-կտ։ Давайте։ Մենք էլ ստեղ, կտ-կտ։ Էս որտեղ ենք։ Չայխանայում նստած ենք։ Սիրուն հավիգներ, մերսի շատ։ Ապրեք երեխեք։ Թուրքեր իջավ պադվալ։ Տանկեի։ Ծիրանները համով։ Խե, սենց ամեն ինչը համով։ Որտեղ սա Հայաստանն է։ Սա Հայաստանն է։ Այն որ ես Հայաստանի ֆան եմ, զգացել եք, Հայաստան չենք իմ համար երկիր չկա։ Հայաստանի միակ թերությունն է, որ ամեն ինչ թանկ է։ Գոչուկին ասա, թող սայթս բլոկից հանի։ Իսկ ո՞նց եք դուք հայտնվել բլոկում, ատեղից սկսենք։ Բարև ձեզ։ Կներեք։ Ես լայվում եմ, հա, կխոսեմ։ Մեր երկրում ամեն ինչ համով է։ Համաձայն եմ 100% ձեր հետ։ Բարև ձեզ։ Երեխեք, թազա պատպիսչիկներ ունենք, հիմա 33,9 ենք։ Давайте այսօր դաբիտ անենք 34,000։ Ապրեք պատպիսկաների համար, լայքներ ապրեք շատ։ Գոնչուկի էջի անունը կասեք, հենց տես Գոնչուկ, գրեք Գոնչուկ, կբերի։ Բարև Էրո։ Շոգ է, մուդի արևի տակ շատ շոգ է։ Բայց շոգ չի, իմ համար շատ լավ եղանակ։ Քեզ են ուզում տեսնեն։ Բարև երեխեք, երեխեք Օլյային ունեն ակտիվ եք լայքում, որ համաշխարհային ռեքում լինի, ես իմանամ։ Լսեցիք։ Երկուսից, երկուսից։ Ասեք։ Оля, где вкуснее? Ամերիկայում просто ավելի շատ խոհանոցներ կա, սաղ աշխարհի խոհանոցները ու տարբերակներն են շատ-շատ-շատ, բայց եթե просто առանձին համեր վերցնենք, ասենք Էս մեր ելակի, բալի, պամիդորի, այստեղ ավելի համով է։ 24 ժամ լայքի դու։ Եղեք հա 24 ժամ լայք եք, երիկ ապրես։ Վախի չեք, իրար հետ շփվում, իրար հետ էլ ենք շփվում։ Երեխեք, մենք հավաքվել ենք ձեր հետ շփվենք։ Մենք սթրիմեր ենք, դուք մի մոռացեք։ Այս ամեն ինչը ձեր համար է։ Ես ու Գոնչուկը 24 ժամ երբ ուզում ենք շփվում ենք։ Սա ձեր համար ենք անում, որ դուք էլ տեսնեք Երևանը, գեղեցկությունը։ Հարցեր տաք, շփվենք։ Այսի իմ էֆիրը կոչվում է Հայկական բեսեդկա, որը ձեր համար է։ Ապրենք Պատմիսկանի։ Հա, Դավ ջան, մի քանի ամիս երևի մինչև աշուն։ Բարևի ասա Էդգարն է։ Էդգարը քեզ բարևում է։ Էդգար, որ Էդգար, ոնց իմանանք, բան չգիտենք, մերսի շատ դու էլ բարևի։ Լավ, դու ոնց ես, լավ ես, լավ ապրող դու։ Օլյան սիրուն աղջիկ է, Օլյան շատ լավ աղջիկ է, առաջինը շատ լավ մարդ է։ Ոնց ես, լավ դու։ Իմ համար երեխեք սիրունը այնքան առաջնային չի մարդու հետ շփվելու համար, ես Կորեկտի ձեր համար եք անում, մանի ու մնացած կոնտենտ մեր համար։ Մարդու հետ նստել։ Իմաստը չհասկացա ձեր գրածի, բայց ձեզ ոնց հարմար է մտածեք, մեռնեմ ես ձեզ։ Ինչու եք երեք վեց Գոնչուկը ձեր բարեկամը, թե ուղղակի ծանոթ։ Գոնչուկը իմ կոլեգան է, Գոնչուկն էլ է TikToker, մենք իրար հանդիպել ենք TikTok-ում, բատոններ եք արել մի քանի անգամ, Փաստորեն սիմպաթիաները բռնել է ու որոշել ենք, որ կարելի է իրար հետ էլ սենց հանդիպել, ժամանակ անցկացնել։ Մենք կարիք չունենք, որ մեզ պատիվ տաք։ Մենք ի վիճակ ենք մեր հաշիվը փակելու, շնորհակալ ենք շատ։ Ես համաձայն եմ։ Մեր շենքը։ Ոնց, այս շենքն ես մնում հենց, գլուխդ չի տանում։ Օ, Օլյան, չէ, вообще շատ լավն է։ Ինչ ասում են, Օլյան, ինչ է։ Վատնա։ Յա, յա, Սյուզի, Սյուզի, կուզեի Հայաստանում լինեի։ Քիչ գցենք Սյուզին մի քիչ։ Մի հատ ինչ անենք իրար վրա, կռվցնենք։ Դե որ կամ դու ինձ պատիվ կտաս, հա, Սյուզ կտամ, ինձ պատվով չես վախացնի։ Բայց Սյուզի հետ էլ չես շփվում։ Սյուզը Ռուսաստանում է ապրում, TikTok-ով իհարկե շփվում ենք, խի պիտի չշփվենք։ Ասա երկու հատ աղջիկ էր նստած բալկոնի կողմը։ Մեկ առանց ինձ գնացել։ Մենք որ սպասեինք դու քեզ, դու հիմա Հայաստանում չես, Սյուզի ջան, ու մենք ուրեմն պետք է չհանդիպեինք։ Սյուզին, հա։ Հա։ Հենա։ Սյուզին ստեղ է, Գոնչուկի էֆիրում է, մի քիչ առաջ ստեղ էր։ Եկել են էլի խառնակիչները, ասում են, բա խի Սյուզի հետ չենք շփվում։ Խի չենք շփվում, ստեղ է Սյուզի։ Փորձում ես։ Ահա։ Որովհետև էս ուտելիքները։ Այս կալյանը, հա, Հայկո, Էրիկա Պրոյդ։ Բարև։ Ես Օլյան եմ, շատ ուրախ եմ։ Էրիկա Պրոյդ։ Սպասեք ժող։ Բարձր դեպի եկել ես։ Ինձ շատ համավել է, փորձի։ Փորձի ասամ։ Չէ, էս տեղը չի։ Ինչ կուզես, Սոնի։ Երեխեք, մեր մոտ ենք բերել TikTok-ի Սոնին։ Ինչ բայց ինչ կուզես տալ։ Լավ է կալյանը, լավ չի։ Ահա։ Երեխեք, Սյուզին Մոսկվա է։ Մեր մոտ սաղ լավ է, մենք երբեք չենք կռվել, չգիտեմ ով է տենց բան տարածել։ Դրամա են ուզում, բայց մեր մոտ դրամա չկա, ախպեր ջան։ Լայվ ենք։ Մեր մոտ դրամա չկա, մեռնեմ ես դες։ Չէ, մենք պրոստը ես կերել եմ, Օլյան Լավ բան չէ, մի քաշի։ Օքեյ, Սամ ջան։ Ու ես ձեզ չեմ ստիպում դուք քաշեք։ Բայց մենք բան ասենք, Իմ առողջության համար դուք միան հանգստացեք։ Ես էլ պրոստը բան են, предупреждение են գրում, որ 18-երից ներքև չի մտնում էֆիր։ Մնացած ես նոր 2 ժամ ծխել եմ։ Հիմա կապս լավ է, մի հատ էլ ասա կալյանը չի տալա։ Ոնց է, մի հատ ասա։ Էսի։ Հա։ Էսի կալյանը շատ լավն է։ Ա, ջանը։ Բա նայ եկավ։ Ինչ ա ուղարկել, ваш метры где который могут. Մուդի, եթե մի հատ էլ ես թեման շարունակել, մի հատ էլ կոմենտ ես թեմայով շարունակեցիք, ես իմ ձեռով ձեզ գլուշից եմ անելու։ Բան ա տվել։ Ես քո համար եմ ասում, Սամ ջան, իմ համար մի անհանգստացիք, ես մեծ աղջիկ եմ, 38 տարեկան եմ, ես ինքս կորոշեմ, ինչ խմեմ, ինչ ծխեմ, երբ խմեմ, երբ ծխեմ, դուք մի անհանգստացիք։ Вас сейчас заблокируют. Нас не заблокируют, дорогие. У нас просто будет предупреждение, что до 18, да, 18 минус никого в эфир не пустят. Հայկո որ ասում շատ լավն է տեղի կալյանը։ Բայց լավն է, տեղինն էլ է լավ։ Հա, տեղինն էլ է շատ լավ։ Ինչ անհետաքրքիր մարդ եղեք, դրամա չկա, բա Հայկուի ջան։ Չի ստացվի, չի լինի։ TikTok-ը անընդհատ թազա դրամաներ է ուզում, որ այստեղ չեն ստանա, բայց թող փորձեն։ Սոնուլ, նայ։ Մրգերը։ Ես կարող եմ լայվ չեմ հասկանում ինչ բառ ես ասում։ Բարվի Её не заблокировали, Армения ջան, она здесь, она в эфире, не переживай. Բարվի խա։ Ոնց ասեմ այդ տղա, բարվի խա։ Սոսի լոսի հետ է Գրիգոր, չէ, չեմ խաղացել, մեծ հաճիկով կխաղայ, կնկարվեի, բայց չէ։ Ну покажи, посмотрим. Что вам показать, Армения ջան? Зайдите в её эфир, посмотрите. Տյոմ ջան, հələ ստեղ եմ։ Էլ ոնց ասեմ։ Լավ, երեխեք, նախ մի քիչ կալյան ծխեմ, հետո կմտնեմ։ Ես մի քիչ կալյանյան հիվանդություն ունեմ։ Ու չեմ կարա լայվում մնամ։ Ներվերի դեղ են։ Մեր ներվերը անջատած է։ Դա։ Ասա որ լավն էր։ Թարխուն ելակ, ով կսպասեր։ Հա, ես էլ որ вообще մասնագետ չեմ։ Ասեցի ոնց ուզում եք ձեր ճաշակով սարքեք, սարքեց էսի բերեց, շատ դուրս եկավ։ Просто էսի ես թեքվել է, էսա մեկից վրա շուռ է գալու։ Լտուր դզեմ, քանի չի շուռակի։ Էսա հեչ, սիրոպիկս կողքս է։ Hello։ Короче, ես ամիս նիհարում եմ, որ գամ։ Давай։ Давай։ Ստեղ նիհար մնալը շատ դժվար է, բայց հնարավոր է, երեխեք, ես։ Ես ինչ եկել եմ, նիհարել եմ ստեղ 2 կիլոն։ Ու թու-թու-թու, հələ որ պահում եմ քաշս։ Գոնչիկ էֆիրից եկածերից։ Հայ երեխեք, ես էլ ես անջատեմ, մի քիչ շփվենք աղջիկների հետ։ Դե հաջող։ Ոնց թե նիհարել ես։ Ես եկել եմ 2 կիլո նիհարել եմ, ասես, բա ես տանջվում եմ, ես այդ իմ ինտերվալնի գալադանիայով, ես 4 ժամ եմ օր ուտում, հետո 20 ժամ մենակ կոֆե, ջուր ու ոչ քաղցր չայ։ Բարև ձեզ բոլորին, բարև ձեզ։ Լավ, աղջիկների հետ գնում ենք մի քիչ շփվենք երեխեք, ես ձեզ շատ եմ սիրում։ Հարս! Հարութ! Նայ, Երևան, Հյուսիսային պողոտա։ Մուա։ Ես արև ուղարկում եմ քեզ, Ամերիկա։ Բայց կարելի է տենց, դա կոչվում է ինտերվալնое голодание, եթե դուք պետք է ստուգվեք, անալիզներ տաք, եթե ձեր օրգանիզմը, ստամոքսը, ամեն ինչ առողջ է, չէ, ինքը շատ լավ մեթոդ է։ Yellow black, ջանա, լավ ես դու։ Չէ, սու ժամը կապ չունի, կարևորը ինտերվալը պահես։ Կարաս 24 չանես, կարաս 16 ժամ չուտես, հետո մնացած 8 ուտես։ Պրոստը այդ չուտելու ժամերը պետք է շատ խիստ է։ Մենակ ջուր, լիքը ջուր, դառը կոֆե, դառը չայ, ուրիշ ոչ մի բան չի կարելի։ Երբ կմտնես էֆիր, հենց աղջիկների հետ նստենք, մի քիչ խոսանք, մեր կալյանը ծխենք ու հետո որ դուրս գանք քայլելու, արդեն որ դուրս գանք քայլելու, արդեն կմտնենք նորից, քայլելով էֆիր կանենք։ Ուտելու ժամին ամեն ինչն էլ կարաս ուտես, էդ է լավը այդ ինտերվալնի գլադանիայի, որտեվ ես իմ դիետայից որոշ բաներ չեմ կարա հանեմ, չեմ կարա քաղցր չուտեմ, չեմ կարա ժարիտ մարիտ չուտեմ, շատ եմ սիրում։ Դրա համար իմ համար այդ ամենահարմար սնվելու ձևն է։ Կոֆեն լավ չի օլ, ոչինչ ապ ջան, լավ չի մի խմեք, լավ չի մի խմեք, ոչ մի բան լավ չի այս կյանքում։ Ես կոֆեն օրը մի լիտր խմում եմ։ Всё, Ու ջուր клубник։ Շփվում եմ քո հետ այսօր։ Всё, ես էլ եմ միանում ձեզ։ Երեխեք, մենք ձեզ շատ ենք սիրում, մնացեք մեր հետ, մի քիչ նստենք, բամբասենք, խոսանք, շփվենք, հետո որ դուրս գանք ստեղից, մի փոքր բաժակ, ճիշտ է։ Հետո որ դուրս գանք քայլելու, էլի կմտնեմ։ Ես ձեզ սիրում եմ, պատպիսկա տվեք, կտեսնվենք մեր 2-3 ժամից։ Մուա։ Այսի ոնց